F1, F12 չափազանց օգտակար կոճակներ, որ պետք է իմանա յուրաքանչյուր մարդ։ Քչերը գիտեն, որ ստեղնաշարի վերին հատվածում տեղակայված ֆունկցիոնալ կոճակները F1 և F12-ը իրականում ոչ միայն տարածք զբաղեցնելու համար են, այլև ունակ են մի շարք օգտակար գործողություններ կատարել։ Դրանց օգնությամբ նույն աշխատանքը հնարավոր է մի քանի անգամ ավելի արագ կատարել, ինչի պատճառով էլ դրանց իմացությունը պարտադիր է բոլոր նրանց համար, ովքեր ցանկանում են ժամանակ խնայել և արագ աշխատել։ Ձեզ համար առանձնացրել ենք այդ կոճակների առավել կարևոր ֆունկցիաները, որոնց իմացությունը ձեզ կդարձնի առնվազն մի քանի անգամ ավելի արագագործ և արդյունավետ, ինչպես նաև զգալի ժամանակ ու նյարդեր կխնայի։ Ֆունկցիոնալ կոճակների կիրառությունը F1 գրեթե բոլոր ծրագրերում բացում է օգնություն պատուհանը։ F2 թույլ է տալիս անվանափոխել ընտրված ֆայլը։ F3 գործարկում է փնտրման համակարգը, այդ պահին ակտիվ պատուհանում։ F4 Alt գումարած F4 փակում է ակտիվ պատուհանը։ F5 թարմացնում է ակտիվ պատուհանը կամ փաստաթուղթը։ F6 Սլաքը տեղափոխում է հասցեի դաշտ web browser-ում։ F7 Ստուգում է գրված տեքստի ուղագրությունը և կետադրությունը։ F8 Գործարկում է խորացված մուտքը համակարգչի միանալու ժամանակ։ F9 Էլ նամակներ է ուղարկում Microsoft Outlook ծրագրում։ F10 Shift գումարած F10 մկնիկի աջ սեղմմանը։ F11 Մեծացնում և փոքրացնում է պատուհանը web browser-ում։ Եվ F12 Գործարկում է պահպանել հրահանգը Microsoft Word ծրագրում։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։